Suntem în sarcinile în cel vor de în tema de vișul geneli, azi când armenia în TDI e fană în Hrustate Suțeană. Și ăștia drumnere. Panul Mirzoyan, հարցս հետևյալն է. Ջեյհուն Բայրամովը հայտարարել էր վերջերս, որ պատրաստ են հայ-ադրբեջանական սահմանի վրա հանդիպում կազմակերպել արտաքին գերատեսչությունների ղեկավարի հետ Հայաստանի Հանրապետության, կուզեի իմանալ ինչ դիրքորոշում ունեք, արդյոք պատրաստ եք սահմանին հանդիպել, որ սահմանին եք հանդիպելու, հաշվի առնելով, որ ինչպես պնդում են հակառակ պետությունից սահմանն էլ պարզ չէ փաստացի, և ինչ կասեք նաև ՀՀ և Ադրբեջանի ղեկավարների հանդիպման մասին, արդյոք սպասվում է այդպիսին, ինչ զարգացումներ կան։ Պարոն նախարար, վերջին երկու տարիների ընթացքում հայկական կողմը ակտիվ քայլեր է ձեռնարկել, որպեսզի տարածաշրջանում մեծացնի միջազգային գործընկերների ներգրավվածությունը, այդ կերպ փորձելով նաև առավելապաշտական նկարտումները Ադրբեջանի զսպել ու նաև բերել կառուցողական դաշտ. Սակայն այս տարի Եվրախորհրդարանում և Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահական ընտրություններն են սպասվում, և դա ենթադրում է, որ նաև մեր միջազգային գործընկերները ավելի շատ կենտրոնացած կլինեն ներքին օրակարգի վրա։ Արդյոք այդ միջազգային գործընկերների ներգրավվածության թուլացումը կարող է նոր վտանգներ բերել Հայաստանին, կան մտահոգություններ, եթե այո ինչպիսիք են, ու արդյոք այդ մտահոգությունները քննարկվել են տարբեր առանձին շփումների ընթացքում միջազգային գործընկերների հետ։ Շնորհակալություն։ Շատ լավ, շնորհակալ եմ հարցերի համար։ Սկսենք ուղիղ կապից, վարչապետի աշխատակազմի և Ադրբեջանի նախագահի աշխատակազմի միջև։ Իսկապես այդպիսի կապ ուղի կա, և պետք է ձեզ վստահեցնեմ, որ ոչ միայն երկու երկրների ղեկավարների աշխատակազմերի միջև, այդպիսի կապ ուղի կա արտաքին գործերի նախարարությունների միջև, միշարք այլ գետնի վրա աշխատող, այսպես ասած, գործակալություններ գերատեսչությունների միջև, խաղաղության պայմանագրի վերաբերյալ խմբագրական առաջարկների փոխանակում օրինակ, կամ հիմնականում ասենք պայմանագրի շուրջ բովանդակային քննարկումները ընթանում են արտաքին գործերի նախարարությունների ուղությամբ, բայց նաև մյուս կապուղիներով, ինչպես ասեցի, տեղ ունենում նաև ոչ պաշտոնական շփումներ, դեկտեմբերի 7-ը հիշատակեցիք, իսկապես կարծում եմ, որ և Հայաստանի Հանրապետության համար շահավետ և ամենայնի նաև Ադրբեջանի համար շահավետ պայմանավորվածության համաձայնության հանգեցինք, առնվազն 32 հայկական ընտանիքներ, իսկ նրանց հետ նաև ողջ հայ հասարակությունը ուրախ էր և երջանիկ տեսնելու 32 հայ պահվող անձանց գերիների ազատ արձակումը։ Այո, ձեր հարցի մեջ գնահատական կար, ինքս էլ իմ ներածական խոսքում ասեցի, որ ցավոք այս դրական միտումը չշարունակվեց, մինչ այս պահը գոնե, և ճիշտ հակառակը, և խաղաղության պայմանագրի տեքստի համատեքստում և հանդիպումների, օրինակ բարձր մակարդակով հանդիպումների վերականգնման համատեքստում և նաև Ադրբեջանի նախագահի կողմից արդեն հարցազրույցի ֆոնին կարող ենք ասել պաշտոնական դիրքորոշումների համատեքստում, տեսնում ենք, որ ճիշտ հակառակ գործընթացը, հետընթաց, ընդ որում հետընթաց արդեն իսկ ձեռք բերված պայմանավորվածություններից, ուզում եմ նշել, մի քանի շոշափելի առանցքային ուղղությամբ և հարցում կարետ հետ ընթացը, արդեն խոսեցի, օրինակ, առաջին սահմանազատման հարցը, որտեղ Ադրբեջանի նախագահը պնդում էր, որ պետք է նոր սահմաններ գծվեն, իսկ եթե ոչ, պետք է որպես հիմք օգտագործվեն նախախորդային ինչ-որ սահմաններ, բացի դրանից ամսրան զուգայր նաև, որնակ տարածքային ամբողջականությանը վերաբերող հայտարություններն եմ ուզում նորից մատնանշել, պնդումը, որ Հայաստանի, որ ադրբեջանական ուժերը դուրս չեն գալու Հայաստանի Հանրապետության
ocupațված տարածքներից եւ կանխորոշելով համազատման հանձնաժողովի աշխատանքներ նշելով որ այդտեղ պետք է լինեն սահմանները նույն ապաշրջափակման համ կապուղիների ապաշրջափակման համատեքստում ինչեւե նորից ամփոփելով տեսնում ենք որ այդ դրական միտումը չշարունակվեց այնուամենայնիվ Հայաստանի Հանրապետությունը հավատարիմ է մնում իր խաղաղության օրակարգին եւ նշված սկզբունքներին որոնցից մեծ մասով կրկին ավելորդ չեմ համարում ընդգծել արդեն եղել են համաձայնություններ եւ պայմանավորվածություններ եւ հույս ունենք որ Ադրբեջանը շուտով կվերադառնա կառուցողական դաշտ եւ մեզ կհաջողվի ավարտին հասցնել վաղուց սկսված այս խաղաղության գործընթացը միջնորդներ թե առանց միջնորդների ուղիղ շփումներ ես ինքս բազմից առիթ եմ ունեցել ասելու որ մեզ համար այս հարցը ըստ էության սկզբունքային չի սկզբունքային են այդ բանակցությունների բովանդակությունը սկզբունքային են այս սկզբունքները որոնց շուրջ այդ բանակցությունները պետք է տեղ ունենան հիմա նորից չթվարկեմ արդեն այսօրվա ընթացքում քանիցս թվարկեցի այդ սկզբունքները գիտեք մեր հանդիպումները այդ թվում եւ խաղաղության պայմանագրի տեքստի շուրջ տեղ ունեցած բանակցությունները ցանկության դեպքում կարելի է անվանել եւ միջնորդավորված եւ ուղիղ մեծ հաշվով մեծ տարբեր գործընկերներ կազմակերպել են, հա, օգնել են հանդիպել, կազմակերպել են դա հանդիպումները, որոշ դեպքերում առանձին երակո հանդիպումներ են տեղ ունեցել կամ առանձին ձևակերպումներ առաջարկներ են եղել, բայց միևնույն ժամանակ ցանկության դեպքում կարելի ասել, որ սրանք ուղիղ բանակցություններ էին, որովհետեւ հիմնական մասը այնուամենայնիվ երկու կողմերը միմյանց հետ են բանակցել, այնպես որ կրկին համարում եմ ֆորմատի միջնորդարված կամ ֆասիլիտացված կամ կազմակերպած թե լրիվ ուղիղ բարի ամենանեղի իմաստով ուղիղ բանակցությունը հարցադրում համարում եմ փոքրինչ արհեստական Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է բանակցությունը շարունակելու սահմանին հանդիպման առաջարկ անկեղծ ասած ես չեմ հիշում ես լսել եմ գաղափար սահմանին հանդիպելու եւ բանակցությունների շարունակման մենք այդպիսի առաջարկ չենք ստացել եթե կստանանք կմտածենք կդիտարկենք արձագանքենք ղեկավարների հանդիպում ինչպես արդեն ասացի դեռևս Գրանադայից սկսված կամ Գրանադայից հետո մշտապես եղել է ղեկավարների նոր հանդիպում կազմակերպելու միտքը առաջարկները տարբեր կողմեր հանդես եկել նախաձեռնությամբ կարծեմ այսօր էլ կան այդ փոճանքերը կազմակերպել հանդիպում առայժմ որևէ պայմանավորվածություն չկա ինչպես այս պահին չկա պայմանավորվածություն ինչպես երկու երկրների ղեկավարների հանդիպման այնպես էլ արտաքին գործերի նախարարների միջև հանդիպման